Առաջինը երևի սկսենք Հայկ Բալյանից, ով երկար տարիներ եղել է մեր Երևանի կենդանաբանական այգու կողքին։ Արդեն 2 տարի է ինչ արտիստ կենդանաբանական, թագավորական կենդանաբանական այգու Հոլանդիայի տնօրենի պաշտոնից դուրս է եկել եւ հիմա գլխավորում է մի շատ հետաքրքիր նախագիծ բնության թանգարանը, որը լինելու է եզակի իր ոճի մեջ։ Յանոս Շանտոն, ով մեր Երևանի կենդանաբանական այգու կուրատորն է համարվում, արդեն 7 տարի է ինչ մեր կողքին է որպես կուրատոր եւ նաեւ պատասխանատու որպես Եվրոպական կենդանաբանական այգիների եւ ակվարիումների ասոցիացիային անդամակցելու ճանապարհին, ինչպես նաեւ արտիստ թագավորական կենդանաբանական այգու կուրատոր եւ Էլսիկ Ազիզյանը, ով Propose կազմակերպության հիմնադիրն է եւ հիմնադիրը չէ՞ միայն Տիկին Էլսիկ, թե տնօրենը նաեւ հիմնադիրը եւ Երևանի կենդանաբանական այգու նաեւ ի սկզբանե որպես խորհրդի կազմի մեջ է եղել եւ շատ այսպես մանրամասներից տեղյակ է։ Շնորհակալություն բոլորիդ, որ եկել եք եւ բացելով խոսքը ինչու համար ենք այսօր հավաքվել, ինչն է պատճառը այս աղմուկների անընդմեջ, որոնք որ տարօրինակ ձևով շարունակվում են եւ կարծում եմ, եթե ուշադրություն դարձնենք ուրեմն այդ տեղի ունեցող դեմոնստրացիաներին, ավելի քիչ մարդիկ են, քան ավելի շատ մեդիաներ, որը որ շատ տարօրինակ է այն հետաքրքիր փաստով, որ այսօր մենք հրավիրել ենք եւ բավականաչափ թվով քիչ մեդիաներ են այստեղ համեմատած ուրեմն դեմոնստրացիաներին, բայց կարևորը քանակությունը չի, այլ այն ճշմարտությունն է, որը մենք այսօր կիսվելու ենք ձեր հետ, որովհետեւ վերջը պետք է բացահայտվի ովքեր են այն պատվիրատուները, ովքեր են այն մարդիկ, ովքեր որ կանգնած են այս ամենի ետևում եւ ինչ տրամաբանությամբ են շարժվում եւ տրամաբանությունը միակն է, դա հին մտածողությունն է, որ իրենք պատկերացնում են, որ սա դեռ գազանանոց է, այլ ոչ թե կենդանաբանական այգի։ Մենք ունենք բազմաթիվ արխիվներից հանած նյութեր, ճիշտն ասած ես երբևիցե այս 8 տարիների ընթացքում չեմ անդրադարձել երբևիցե նախկին ուրեմն տնօրենի աշխատանքներին, տնօրենության աշխատանքներին, երբեք չեմ բացահայտել թղթաբանություններ, որոնք որ բայց արդեն հասցրել են, որովհետև խոսքը վերաբերվում է 8 տարիների աշխատանքի, այն հեղինակության, որը որ ձեռք է բերել թե կենդանաբանական այգին եւ թե ամբողջ մի թիմ, որը որ աշխատել է, խոսքը վերաբերվում է թե կենդանաբանական այգու աշխատակիցներին եւ թե այն կառույցներին, որոնք մեր կողքին են եղել եւ կան, եւ այս մարդիկ ուղղակի փորձում են խաղալ թե ուրեմն մեր հեղինակության եւ թե այն բոլոր միջազգային կառույցների, որոնք որ այս տարիներին աշխատել են, մեր կողքին կանգնած են եղել եւ հավատացել են, որ կենդանաբանական այգին ճիշտ ուղու վրա է գտնվում։ Ես մի քանի թվերով ներկայացնեմ ուղղակի նույն մարդիկ, ովքեր որ պնդում են, որ ապօրինություններ է տեղի ունեցել, այդ մարդիկ ուրեմն իրենք են զբաղվել ապօրինությամբ նախկին տնօրենության եւ նախկին այսօր բաց թողի իրավիճակներում, վաճառելով եւ գնելով կենդանաբանական այգուց կենդանիներ։ Շատ անգամ երբ որ իրենք խոսում են հիմա, որ նվիրատվություն է եղել եւ փոխանակում, այնինչ այդ կոնկրետ այդ օրինակների վրա պերուական լամա են գնել 70,000 դրամով, կամերունյան այծ են վաճառել 15,000 դրամով, սողուններ են գնել եւ վաճառել, որոնք իրավունք չունեին, որովհետեւ դրանք թունավոր տեսակներ են եւ չունեին համապատասխան ուրեմն հակաթույնը, հա, այստեղ Հայաստանում ընդհանրապես գոյություն չունի։ Եվ այս մարդը Կարեն Մարտիրոսյանն է, ով էկզոտարիումների ուրեմն տնօրեն է տարբեր տեղերում եւ անմիջական կապ ունի կենդանիների առևտրի հետ։ Եվ կենդանաբանական այգին այն տարածքն է եղել, որտեղ մարդիկ միշտ կարողացել են իրենց, այսպես ասած, հացը աշխատել օրվա,
սիրելով չակերտավոր կենդանիներին, բայց իրականում զբաղվելով բիզնեսով։ Ես չգիտեմ իրենց որ տարիքում են իրենք այդ սիրուց տեղափոխվել դեպի բիզնեսի դաշտ, բայց միանշանակ չեն զգացել այդ անցումը, որը որ շատ վատ հետևանք է ունենում նաև կենդանական աշխարհի վրա։ Նշեմ նաև Գյումրու կենդանաբանական այգու առյուծների հետ կապված վիճակը, որ այստեղից են վաճառվել, արջեր են գնվել, ընդհանուր թվով 600,000 դրամ ուրեմն պայմանագրի շրջանակներում։ Այն կենդանիները, որոնք որ շեշտում են, որ փոխանակվել են, փաստորեն գնվել են, եւ մի շատ զարհուրելի դեպք պիտի նշեմ նաև, որ շատ անգամ, երբ որ կենդանիների քանակը բազմացել է, նշում են, որ փոխանակել ենք, բայց այնիշ պարզել ենք թղթաբանությամբ, որը որ կա այստեղ, փաստորեն մորթվել են եւ վաճառվել է աշխատակիցների միջև, ցավոք սրտի, որպես միս։ Եվ շատ զարհուրելի է, որ սրանք այն մարդիկ են, ովքեր որ այս ամեն ինչից օգտվողներն ու ամեն ինչի մեջ են եղել, այսօր զրպարտում են մի աշխատանք, որը որ շատ տեսանելի է։ Նշեմ նաև, որ ի զարմանս բոլորին նաև նոր ռեկորդ է սահմանվել հունիսի 1-ին այցելությունների քանակի, դա 35,000 այցելու ենք ունեցել եւ նույնիսկ ավելի։ Նման երևույթ վերջի 25 տարիների մեջ չի եղել։ Սա հենց այն ուրեմն չափորոշիչն է, որը որ գնահատվում է կենդանաբանական այգու աշխատանքը։ Այցելուներն են, որոնք որ ճշմարիտ կարողանում են ասել, սա հաճելի վայր է, ճիշտ վայր է իրենց երեխաների համար, գոհ են իրենք արդյոք, եւ նաեւ մյուս չափորոշիչը, որը որ պետք է գնահատական տա, դա այն կառույցն է, որը մեր կուրացիանը վերցրել իր ուսերին, դա ուրեմն արտիստ թագավորական կենդանաբանական այգին է, եւ ես խոսքս տալիս եմ Յանոշ Շանտոին, ով որ նաև ուրեմն ոչ միայն արտիսի կուրացիան անելու, նաև էազան է ներկայացնում, դա Եվրոպական կենդանաբանական այգիների ասոցիացիան է եւ իրենց դիրքորոշումը հստակ այն բոլոր խնդիրների մասին, որոնք բարձրաձայնվել են, շատ է նշվում 3 առյուծների սպանդի մասին, իբրև թե մենք հատուկ սպանել ենք այդ առյուծներին։ Եվ այդ թեմայով նաև մի քանի անգամ չնայած մամուլի ասուլիսում տեղեկացրել ենք եւ ներկայացրել ենք նաև բոլոր այն փաստաթղթերը, որոնք որ կան հիմնավորումները, թե ինչու է դա ճիշտ, որպեսզի քննածվեին այդ կենդանիներին։ Եվս մեկ անգամ դա շեշտադրելով, նաև ոչ մեր խոսքից, այլ այն կառույցի ով կուրացիան է անում, փոխանցենք իրենց, որպեսզի կարողանան այո, այդ փաստաթղթերի մեծ մասը ստեղ են, it's Armenian TV. Armenian, okay. Maybe it's nice if everybody says where they're from for us. Yeah, because then otherwise it's anonym. Եվ եթե կարելի է մենք խոսենք վերջացնենք, հարցերը դուք գրեք վերջում տակ, որպեսզի So the question is? The question is, what is your position regarding all this? No, it was my question, to me question. So you want to answer? Yeah, ես պատասխանեցի արդեն, ուրեմն կան բոլոր փաստաթղթերը, բաց են ձեր առջև, եթե կուզենաք դա նկարահանեք, կտրամադրենք ձեզ, այն ինչ որ նշեցի, բոլորի հետ կապված փաստաթղթերը կան այստեղ։ What is the question? Ես նորից եմ կրկնում, երբևիցե արխիվը չեմ ցուցադրել, ի ցույց տվել կամ ներկայացրել, ուղղակի հասել է արդեն այն սահմանագծին, որ այլևս ոչ մի իրենք չեն թողել ինձ հնարավորություն, որպեսզի ես չբացեի այս արխիվները։ Եվ խոսքս փոխանցում եմ Յանոշ Շանտոին, ով ներկայացնում է EASA-ի դիրքորոշումը, եւ նաեւ պիտի խնդրեմ Յանոշ Շանտոին եւս մեկ անգամ խոսի առյուծների դեպքի հետ կապված, որպեսզի բոլորին եւս մեկ անգամ եւ վերջնականապես պարզ լինի, որպեսզի չդառնա դա մանիպուլյացիայի առիթ եւ քննարկման առիթ թե մեդիաների համար եւ թե ուրեմն չակերտավոր կենդանասերների։ Okay. So
I met, so thank you for this question, because this is coming up in each press conference what we do here. So it's a good question to one time let's talk over and to give a clear statement on that. Ասում եմ յուրաքանչյուր մամուլի ասուլիսի ժամանակ ես հարց տալիս են Armenian եւ Քանեզայի հետ կապված եւ վերջապես ուզում եմ վերջնականորեն բացատրել, հա, թե ինչու է ճիշտ այս որոշումը։ You know that we are busy with one trajectory for since 2011 that Yerevan Zoo has the ambition to become a full member of EASA. This wish, or let's say this ambition, is also supported fully for the city self-government. Just last week we had some talk with the officials, and we got a clear statement that they are supporting this ambition and we can go further. That is very clear statement what is important. Եվ անցյալ շաբաթ մենք դիտում ենք Երևանի քաղաքապետարանում ու քաղաքանշանությունները նույն կերպ ուրեմն ներկայացրեցին իրենց դիրքորոշումը, որը շատ հստակ է, որ Երևանի կենդանաբանական այգին պետք է դառնա ԵԱԶԱ-ի լիիրավ անդամ կենդանաբանական այգի։ Just for your information, briefly, that the EASA is one of the biggest zoo network and organization in the world. And all the major zoos in Europe, Russia, and now started to be also in this region like Tbilisi, Jerusalem, Tel Aviv are member of EASA. That means that is a big professional network. That is what the EASA is offering for the members, first of all. Եվ որպես դիպլոմատիկ ինժեներիազան եվրոպական ասոցիացիան այն մեջ միավորում է ուրեմն աշխարհի կարևորագույն եւ մեծ կենդանաբանական այգիները, թե Եվրոպայի տարածքում, թե ուրեմն Կովկասի տարածաշրջանում, այդ թվում Հայաստանը, Վրաստանը, նշած նաեւ Երուսաղեմը, այսինքն գնալով ընդգրկում է սա մի պրոֆեսիոնալ կենդանաբանական այգիների ցանց է, որը ձեռում է մեծ առավելություններ իր անդամների համար։ And yeah, of course, second aspect is also that is a sort of animal exchange between these zoos in the network, and these animals are we offering, and also we get gratis, so not taking part any, let's say, money transfer or dealers and that sort of. And with this technical support, what we offer you in this period of time is the most important things to be here a clear organization which has a clear mission and vision statement and is totally aware for animal welfare, because you have a very long heritage, and let's say bad stuff was here when we start this process, and in the meantime just look at what has happened in the last 5-7 years. Եվ այս առումով կենդանաբանական այգին պետք է հստակ առաքելություն ունենա, հստակ նպատակներ ունենա, եւ ամենաառաջին հերթին պետք է ապահովի կենդանիների բարեկեցությունը, որովհետեւ եթե մենք նայում ենք, թե ինչեր է սա կատարվում նախկինում, դա այսպես շատ սարսափելի վիճակ էր նախկինում կենդանաբանական այգում, եւ հիմա պետք է աշխատեն պայմանները բարելավելու։ Also during this screening and this technical help what we do, we want to be ensure that the education role and the conservation role of the EASA is implemented in this zoo. It's not working. Maybe it's not me. Maybe you talk louder. Առանց դրա խոսել եմ։ Հա, ես այսպես խոսեմ, դու կարող ես խոսել։ Եվ ամենակարևորը, որ կենդանաբանական այգին այստեղ պիտի իրականացնի, դա առաջին հերթին կրթությունն է եւ այն գիտական աշխատանքները, որոնք միտված են վայրի բնության հետ կապ հաստատելու։ This is very shortly, so of course we can talk here hour about the EASA. What I want to say, and to get back to the question what I got about the lions,
that I mentioned already that you have a very bad animal collection heritage here, which still is a process to get in a good shape. Եվ ասում է, մենք հիազանի մասին երկար կարող ենք խոսել, սա մի քանի ժամ կարող է տևել, բայց եթե ես հետ դառնամ կենդանիների բարեկեցության խնդրին եւ էվթանազիային, նորից ուզում եմ հիշեցնել, որ ցավոք Երևանի կենդանաբանական այգին շատ վատ ժառանգություն է ստացել նախկին իշխանություններից, այսինքն կենդանական հավաքածուն, որ այստեղ է շատ վատ վիճակում են իրականում գտնվում։ And of course are moments when you need to make a serious decision to keep the animal welfare. Եվ պահեր են գալի, երբ որ դուք պետք է շատ լուրջ որոշումներ կայացնեք, որպեսզի կարողանաք ապահովել այդ կենդանիների բարեկեցությունը։ In this particular decision, also was involved a veterinarian from Artis, was one veterinarian from Finland, and even from Tehran, and this group was making an ethical decision that are very old animals here, these 3 lions, which are ill. Եվ ուրեմն այս առույթների էվթանազիայի մասին որոշման կայացմանը մասնակցել են մի քանի կենդանաբույժներ, այսինքն դա միայն Երևանի կենդանաբույժների որոշումը չի եղել են մասնագետներ Արտիսի, Ամստերդամի կենդանաբանական այգուց, եղել է ֆինլանդացի կենդանաբույժ եւ եղել է Թեհրանի, Իրանի կենդանաբույժը, ովքեր միասին եկել են էթիկապես ճիշտ մի որոշման կայացմանը, քննեցնել են առույթներին, որոնք քրոնիկ հիվանդ են եւ ծեր։ By the way, the EASA has one ethical code special for this sort of issues. So it's not an issue which is particular, it's just in Yerevan it's happened in also zoos too. Even in Artis we have sometimes such situations. Եվ ասում է, որ շատ կարևոր է նշել, որ EASA-ն իր ուրեմն ցանցում ունի այսպես էթիկայի կոդ կամ էթիկայի ուղեցույց, եւ դրանով պիտի առաջնորդվեն բոլոր կենդանաբանական այգիները, որոնք գտնվում են EASA-ի ցանցում։ Այդ դում այդպիսի նման որոշումների, դժվար որոշումների առաջ կանգնում է իրենց կենդանաբանական այգին Ամստերդամում։ And then, yeah, it's a difficult decision, sure with emotion, but with a big pain, we need to do such decisions. And now you have a new situation with the new lion enclosure, which is one of the top enclosure in Europe, with one group of lions which is behaving, let's say, normal. Իսկ հիմա դուք ունեք ուրեմն աշխարհի լավագույն ազատավանդակներից մեկը, խոսքը վերաբերում է աղջիկների ազատավանդակին, որտեղ ապրում է առողջ աղջիկների խումբ, որը դրսևորում է նորմալ առողջին հարի վարքագիծ։ Սա իմ պատասխանն է աղջիկների էվթանազիայի որոշմանը։ Մենք շնորհակալություն Յանուշ, խոսքը տանք պարոն Բալյանին, ով նույնիսկ մինչև ուրեմն իմ գալը որպես տնօրեն առիթ է ունեցել, փորձ է ունեցել շփվելու Երևանի կենդանաբանական այգու հետ, նախկին փորձառություն ունի եւ նաեւ որոշակի մարդկանց, ովքեր որ այսօր որոշակի այդպես շատ ակտիվություն են ցուցաբերում, իրենց հետ նաեւ փորձառություն ունի, խնդրենք Հայկ Բալյանին նաեւ ներկայացնի այդ փորձառության մասին։ So you just tell about your experience that you were here before Ruben was even here, so you were trying to help the zoo even before Ruben take over the management of the zoo. All your feelings, all your experience that you had to be there. Also about the people who came to you before me and asked them that they will come. Well, I was here the first time in 2002. I visited the zoo and I nearly started crying. I visited the director then. I asked him if I could help. I sent some computers they asked for. I don't know where they disappeared, but they were not there. I decided to let it go because it was useless. I was here for the Armenian Film Festival.
in the jury of the diaspora films. Եվ Սփյուռքի ուրեմն կողմից ներկայացած ֆիլմերի ժյուրի կազմում էի։ And I met Ruben, Եվ այդ ընթացքում հանդիպեցի Ռուբենին, who told me that he was busy with education for kids in the nature, ով ինձ պատմեց, որ հիմա աշխատում է երեխաների համար կրթություն ապահովելու, բնության մասին հաղորդումները, teaching photography of nature, design of painting in nature, սովորացնում է ուրեմն վայրի բնության ֆոտոնկարներ անել, կամ նկարչություն անել, որ ներկայացնում է վայրի բնությունը, trying to educate children not to throw everything on the street and the plastic. փորձում էր երեխաներին սովորեցնել չախոտել ուրեմն փողոցները եւ պլաստիկից հրաժարվել։ And he wanted to build an educational center to teach the Armenian people, and especially the kids, more about the importance of nature. Ուզում էր մի կենտրոն կառուցել, որտեղ երեխաներին եւ մեծահասակներին սովորեցներ հարգել բնությունը եւ սիրել բնությունը։ And he had this foundation. Եվ նա ուներ հիմնադրամ։ So I really liked that, and I said, well, why should you make a second educational center if you have already a zoo? Այդ գաղափարին դուք եկավ եւ ես իրեն հարցրեցի ինչու ես դու ուզում երկրորդ կենտրոնը կառուցել, եթե արդեն Հայաստանում կա կենդանաբանական այգի։ But he said, it's so terrible, I don't want that. Բայց Ռուբենը ասաց, որ այգի սարսափելի վիճակում է եւ չեմ ուզում։ And I said, okay, why can't we change it? We will help. Իսկ ես ասացի, որ մենք կարող ենք օգնել փոխել այս իրավիճակը։ And then in 2011, it happened that Ruben became the director. Եվ 2011 թվականին Ռուբենին նշանակեցին այգու տնօրեն։ Before that, can I just? Before that, I was visited in Amsterdam by a man called Vardanyan, Սակայն մինչ այդ, երբ ես ապրում էի Հոլանդիայում, Հոլ- Ամստերդամում, հո- ինձ մոտ եկավ մի անձ, ում անունն է Արտոն Վարդանյան, who lived in Holland, ով ապրում էր Հոլանդիայում, and he said, I would like, because artist is quite known, and I thought Armenian, okay, somebody calls. եւ արվեստի իրականում շատ հայտնի կենդանաբանական այգի է, եւ պատմում ներկայացրել որպես հայ, ես իրեն ընդունեցի։ And this man told me, I really like animals, and I want to become director of the Yerevan Zoo. Can you help me? Եվ այս պարոն ասաց, որ ես շատ եմ սիրում կենդանների եւ ուզում եմ դառնալ կենդանաբանական այգու տնօրեն, խնդրում եմ օգնելից։ I thought that just liking animals is not enough and a good idea if you have no experience with nature. Ես ասացի, որ կենդանների նկատմամբ սերը բավարար պայման չէ տնօրեն դառնալու համար, եթե դու սեր չունես ամբողջ բնության նկատմամբ։ Փորձառություն։ So we started and continued with Ruben to help here. I came with keepers, vets, etc. And the first time I came, I think it was the first time, I visited this place, the home of this Mr. Vardanyan. Եվ ես եկա Հայաստան այցելելու պարոն Վարդանյանի տարածքը, որը որտեղ կենդանիներ է պահում, With my keeper, իմ աշխատողների հետ, իմ այգու տնօրենների հետ, who was a pensioned keeper but wanted to help here the zoo. իմ աշխատող թոշակի անցած էր, բայց շատ էր ուզում օգնել այս կենդանաբանական այգուն։ In this house, we saw two baby chimps, I think it was, Եվ Վարդանյանի տարածքում ներկան մենք տեսանք երկու փոքր կարծես շիմպանզեներ, կապիկներ, փոքր, taken out of Africa. Աֆրիկայի բնությունից վերցրած, We asked, how is this possible? եւ հարցրեցինք ինչպես է դա հնարավոր։ He said, well, we have all the papers from CITES. There's a worldwide convention Եվ նա ասաց, որ ես ունեմ The- ներկայացման բոլոր To փաստաթղթերը, pro- տեսի փաստաթղթեր։ to protect wildlife, that you cannot ship protected wildlife without papers. It's called CITES. Well, there is a convention by the United Nations that you cannot transport animals. So he argued that he has the papers. And he said, well, I got the papers. Եվ ուրեմն պարոն Վարդանյանը ասել է, որ գոյություն ունի կոնվենցիա, որի դու չես կարող վայրի բնությունից բռնած կենդանիներին բերել Հայաստան, բայց Արտոն Վարդանյանը ասաց, որ ինքն ունի բոլոր փաստաթղթերը։ But we were a bit disgusted because you cannot take animals away from their mother and then treat them as humans. Բայց դու չես կարող վերցնել կենդանիներին իրենց մորից եւ վերաբերվել
And I think it's a very bad idea if private people without the knowledge Եվ ես գտա, որ դա շատ վատ գաղափար է, երբ մասնավոր անձինք առանց այդ գիտելիք ունենալու keep animals, պահում են կերպ, wild animals, հատկապես վայրի գնությունից բարձրած, even if it's Armenia or Holland. ու կարևոր չէ դա Հայաստանում է թե Հոլանդիայում։ In Holland now many things are forbidden, but for example reptiles is still not forbidden. Հոլանդիայում շատ բաներ արգելված են, այսինքն անձի կողմից վայրի կենդանի պահելը արգելված է, բայց դեռ օրինակ սողունների թույլ են տալիս պահել։ But I think for me this was over and out. If people treat animals like that, Բայց they համար should. անհնարպես դա անընդունելի է, որ մարդիկ կենդանու նման կերպ են վերաբերվում։ And even if they personally might like animals, because I would be very nice to have you would all be chimps and we could communicate, but you don't do that. Եվ նույնիսկ եթե դու այսպես ասում ես, որ սիրում ես այդ կենդանին, դա չի նշանակում, որ պիտի իրեն պահես քեզ մոտիկ ու շոյես, հա, օրինակ։ We humans destroyed already enough nature. Մենք մարդիկս արդեն բավական շատ բան ենք իջացրել բնության մեջ։ And we have destroyed already, and zoos also in the past have destroyed already enough nature. Մենք շատ ենք իջացրել եւ նույնիսկ կենդանաբանական այգիները նախկինում բավականին շատ են վնասել վայրի բնությանը։ That's why in the 1970s the zoos have changed their politics, Այդ պատճառով 70-ականների կենդանաբանական այգիները լրիվ փոխել են իրենց քաղաքականությունը։ and it started among others in Amsterdam. That's where EASA is still there. Եվ այդ քաղաքականությունը փոխողների մեջ նաև Ամստերդամն է, որովհետև ԵԱԶԱ-ի գրասենյակը գտնվում է Ամստերդամում։ That you don't take animals out of the wild Եվ ըստ քաղաքականության դու կենդանիներին վայրի բնությունից չես վերցնում։ only under certain conditions. Միայն որոշակի հստակ պայմանների դեպքում։ Because if you take two baby chimps out of the wild, Որովհետև եթե վայրի բնությունից երկու շիմպանզե ես վերցնում, probably they shot the mother ամենայն հավանականությամբ մորը սպանում ես։ or more in the group. Excuse me։ Okay, that's okay, or more. But so the idea is that zoos, and that's the base of EASA, the zoos, they breed the animals in captivity, in zoos. Գաղափարն այն է, որ կենդանիները սկսում են բազմանալ առանձնյալ պայմաններում, կենդանաբանական այգիներում, այսպեսով վայրի բնության տնաշ չի հասցնում։ But you have a population, so if we have a group, and there's too many, there's as many men as female that are born. Ես ստեղծում եմ որոշակի պոպուլյացիա ու ապահովում է տղամարդի այդ արու համամասնությունը։ And genetically, you don't want that the son is having children with the mother. Եվ գենետիկորեն բնական է, որ սխալ է լինում, որ տղան օրինակ մոր հետ խաչասերի, հա, Or the cousin with the other cousin. կամ զարմիկը մեկ այլ զարմիկն է։ Genetically, it changes the species and weakens the species. Այսինքն այդ պոպուլյացիա գենետիկ առումով դա թույլատում է պոպուլյացիան։ So zoos give each other, there's a whole program. Janos can tell that much better, but there's a breeding program. Դրա համար կենդանաբանական այգիները իրականացնում են այսպես կոչվող բազմացնող ծրագրեր, որի մասին ավելի մանրամասն կարող է պատմել Յանուշը։ Where it's decided which animal you breed with, and you look ahead in a time. Որով կոորդինատորը որոշում է որ կենդանին, որ կենդանին խաչասերի եւ մշակում են դատարաններ, որպեսզի խաչասերումը բացառվի։ So that's why EASA is so important, because you cannot be alone in a zoo. You can, as one zoo, you cannot do that. And that's why there are strict rules. And if one zoo does very bad, it's a problem for all the zoos. So, and the other thing is, what happened here when I came is also the zoo was buying vultures. And they were paying money to the people who took them young vultures out of the nests. That's what we heard, of course. And then they were sold on to animal traders. And you cannot blame the people who did that, who were taking the vultures out of the nest, because
as you know, Armenia was a very financially bad condition. People were very poor. And that's why institutions like a zoo should be solid and not doing these things. Because otherwise you destroy everything, and Armenia as a country will never have a chance to improve in those steps. Ես ուղղակի կապեմ Հայկի ասածը այն ամեն ինչ որ հիմա տեղի ունենում Հայաստանում, որտեղ կան մարդիկ, ովքեր ունեն անհատական տեսակներ կենդանիների, ունեն էկզոտարիումներ, բազմացնում են, վաճառում են առանց այդ ուրեմն կանոնակարգերի, թե ոնց են խաչասերում, արդյոք պետք է բազմացնել, թե ոչ, այսինքն բուխտու բարախտի այդ բառը պիտի նշեմ, ով ոնց պատկերացնում է իր մտքերում, ունենալով կրթություն կամ չունենալով կրթություն, այսինքն լրիվ բաց թողի վիճակում փորձում է ուրեմն զբաղվել մի բանով, որը որ պետք է շատ կանոնակարգված լինի, սկսած ուրեմն շատ կարևոր անվտանգության խնդիրներից Հայաստանի համար եւ թե կենդանիների ուրեմն բարեկեցության խնդիրներից ելնելով։ Եվ այստեղ է որ պիտի նշեմ նաեւ ակտիվության մյուս պատճառը, որովհետև կենդանաբանական այգին նախագիծ է պատրաստում դիմելու ուրեմն ազգային ժողով, որպեսզի կանոնակարգվի այս բաց թողի վիճակը, եւ քանի որ միակ պետական կառույցն է կենդանաբանական այգին եւ ունի նմանատիպ փորձառություն եւ նաեւ պարտներներ, այսինքն գործընկերներ միջազգային դաշտում, այդ փորձը բերելու, տեղայնացնելու, ադապտացնելու Մենք արդեն 8 տարի է այս խնդրի մեջ ենք եւ Տիկին Էլսիկը նաեւ ի սկզբանե մեր հետ ա եղել, շատ մանրամասն գիտի, անցնելով այս ճանապարհը եւ այս նախագիծը նաեւ պրոպոզի հետ միասին ենք իրականացնում եւ Տիկին Էլսիկի փորձառությունը նաեւ շատ կարեւոր է, որպեսզի թե հիմա նաեւ թափառողների խնդիրներով է զբաղվում եւ թե նախկինում կենդանաբանական այգու խնդիրներով, այնպես որ Տիկին Էլսիկ, ձեր փորձառությունը նաև այս դաշտում եղած խնդիրների եւ ուրեմն մտահոգությունների, խնդրեմ։ Գիտեք, ես ուզում եմ օրենքի բացակայության համար խոսեմ, որտեղ դա ամենակարևոր խնդիրներից է։ Եթե չկա օրենք որևէ տեղ, որևէ բանի համար, մենք ունենք մեծ խնդիրներ։ Օրենքի բացակայությունը նաև առիթ է տալիս, որ ամեն մարդ տեղյակ կամ անտեղյակ իր կողմից որոշումներ վերցնի Եվ ասի, այս բանը սխալ է, կամ այս բանը ճիշտ։ Գիտեք, ոչ մասնակիցների եւ նաեւ շահ ունեցող անձիկ, երբ որոշում են, որ մի հաստատություն ինչպես պիտի վերաբերվի իր կառույցի հետ, դա արդեն վտանգավոր է։ Եթե կենդանիները, ասեմ իմիջայլոց euthanasia, որը հանգիստ քնեցում է նշանակում, նա թե լինի թափառող կենդանի կամ վայրի կենդանի, բոլորը նույն ձևով պիտի քննացվեն, եթե իրենց կյանքը իմաստ չունի։ Դրա համար կա օրենք։ Օրենքը միջազգային օրենքը, մենք չենք ստեղծել, մենք նոր անիվ չենք ստեղծում Հայաստանի համար, կա օրենք, եւ եթե մենք համարում ենք մեզի որպես քաղաքակիրթ զարգացած ժողովուրդ, պիտի հետևենք միջազգային օրենքներին։ Եթե չունենք միջազգային օրենքներ ստեղում հաստատած, պիտի ընդունենք։ Եվրոպայի կոնվենշանները բոլորը նրա համար են, որ կարողանան ճիշտ ձևով մոնիտոր անեն եւ ճիշտ ձևով ընդունեն այստեղի բոլոր աշխատանքները։ Եթե կենդանին, որևէ կենդանի, կարևոր չի վայրի թե թափառող կենդանի, եթե կենդանին իր կյանքը չարժի ապրել, դա պիտի քնեցվի։ Եվ քնեցնելու համար նաև օրենք կա ինչպես պիտի քնեցվի, այսինքն այն չի, որ դու վերցնես ինչ-որ անցյալում տեսել ենք Unigraph-ը տանում կրակում էր, կամ ինչ-որ հիմա խնդիրներ կա, որ այգին տանում չեմ անում քնեցնում է կամ ինչ-որ սպանում է։ Սպանդը չի, սպանդը սխալ բառ է քնեցնելու համար։ Հանգիստ քնեցում, euthanasia Դուք վերցրեք ընդհանուր միջազգային օրենքները
Եվրոպայի օրենքը եւ միջազգային աշխարհի օրենքները կտեսնեք, որ բոլոր կենդանաբանական այգիները եւ բոլոր կազմակերպությունները եւ բոլոր նրանք, որոնք աշխատում են եւ մասնագետ են կենդանիների հետ աշխատելու, ունեն հետևում են հատուկ օրենքների։ Այսօր աշխարհում շատ տեղեր կենդանիների արք ու վաճառքը արգելված է, բայց մենք դեռ համարում ենք դա նորմալ մի բան, որտեղ օրենք չկա, որտեղ բացակայում է օրենքը։ Վայրի կենդանիների իհարկե, ոչ տնական կենդանի, վայրի կենդանիների եւ նաեւ կենդանաբանական այգիներ ունեն իրենց օրենքները, ինչպես պիտի լինեն։ Հիմա դուք տեսեք, արյուծների կենտրոնը համարվում է Եվրոպայի ամենալավ կենտրոնը։ Մենք դրանով չենք հպարտանում։ Մենք փորձում ենք անընդհատ ինչ-որ խնդիր գտնենք ու մարդկանց ասենք, որ իրենք վատ գործ են անում։ Եթե մենք իսկապես որպես համայնք իրար օգնելով կարողանանք աշխատանք անենք եւ հասնենք այն քաղաքակիրթ ժողովուրդների մակարդակին, մենք արդեն խնդիրներ չենք ունենա։ Մենք բնությունը վերցնում ենք շատ այսպես ինչ որ կա եւ պիտի մնա եւ մեզի պիտի այսպես սերվիս տա։ Ենթադրեք միայն մի օր ծառեր չլինեն ընդհանրապես։ Դուք կարող եք շնչեք, ոչ։ Ենթադրեք կենդանի չլինի այս աշխարհում եւ կենդանիները ամենը իրենք մի առավելություն ունեն, մի օգտակարություն ունեն, այնպես չէ որ առյուծը միայն առյուծա կամ մրջյունը միայն մրջյունը։ Ես վերջի շրջանում ինչ-որ զեկույց եմ կարդացել, որ միջազգային համայնքը մտահոգ է ինչ-որ միջհատի ինդեքս վերջանալուն, չէ, որտեղ այդ միջհատը բնության մեջ շատ կարևոր է։ Դուք տեսեք, նրանք միջհատի մասին ենք մտածում, մենք մտածում ենք կապիկներին տանենք դնենք բանտի մեջ, որպեսզի մեզ համար շատ մի երկու հատ ձեռք թափ տան, ուրախացնեն մեր երեխաներին, մեկ էլ մեր կիսատ կերած սանդվիչը նվիրենք բանին, արջին։ Ես կարծում եմ, որ մենք պիտի գանք այն եզրակացության, որ ամեն մարդ թող իր գործով զբաղվի։ Օրենքը շատ կարևոր է։ Ես խնդրում եմ, նորեն եմ խնդրում Նարին, Վիքին եւ նրանք, որոնք օրենքի հետ առնչվում են, շատ խիստ լինեն, կառավարական շրջանակներում խիստ լինեն։ Մեզի 2014-ից խոստումներ են տվել տարբեր կառավարական մարդիկ, տարբեր հիմնարկներ, որ այս գործը, որ օրենքը ընդունեն, մինչև մենք չունենանք կենդանիների բարեկեցության օրենք, որը ներառում է բոլոր կենդանիներին, սկսած տան կենդանիներից մինչև վայրի կենդանիները, նրանց մորթելու ձևը, նրանց քննական ձևը, նրանց պահելու ձևը, նրանց օրենք ձևը, մենք երբեք չենք կարող մի քայլ առաջ գնանք եւ ասենք, որ մենք իսկապես քաղաքակիրթ ժողովուրդ ենք։ Ուրեմն ասեմ, որ 6 ամսից նույնիսկ ավելի է, այստեղ տարբեր մարդիկ, տարբեր դրդապատճառներ կան, բայց ընդհանուր միացել են մի ընդհանուր գաղափարի, ինչպես կարող են բոլորի համար շահ ունենալ, եթե չլինի Ռուբեն Խաչատրյանը կամ այն թիմը, որ աշխատում է կենդանաբանական այգում, իր տեղում, հա։ Ամեն մեկը իր օգուտը այդտեղ տեսել է, սկսած հին աշխատակիցներին, որոնք դուք նշեցիք 25 տարի այստեղ են եղել, ունեցել են բավականաչափ մեծ արտոնություններ Ռուբեն Խաչատրյանի օրոքից առաջ, այսինքն իմ պաշտոնավարման շրջանից առաջ, ունեցել են հնարավորություններ գումարներ աշխատելու, կարևոր զգալու ավելի, որոշումներ կայացնելու, որոնք որ ոչ պրոֆեսիոնալ են եղել։ Նույն այդ փղի տղայի հետ կապված ասեմ, որ Գևորգ Գևորգյանը, Գրիգորյանը, որին որ թե ուղարկել ենք Վարշավայի կենդանաբանական այգի փորձի փոխանակման եւ թե ուրեմն ամենամեծ գործն է արվել փղի համար, որովհետեւ փիղը այն կարևոր կենդանիներից էր, որը խնդիր ուներ, շատ մեծ խնդիր ուներ եւ առաջի գործառույթը, որ արվել է, դա Ամստերդամի կենդանաբանական այգուց բժիշկներ էին հրավիրել մեր ծախսերով, մեր միջազգային ընկերների ծախսերով, որպեսզի ատամները բուժեն, հա, այսինքն ժանիքները բուժեն։ Եվ պատմում էր բոլոր մեր հյուրերին Գևորգը, թե ինչպես է փիղը իրեն մի քանի անգամ հարվածել կնճիթով եւ նա ուշագնաց է եղել եւ մահից է փրկվել մի քանի անգամ։
Հետո պարզեցինք, որ փղին կերակրում են նույն մասնագետները ձեր նշված 25 տարվա թարմ հացով, որը որ ընդհանրապես արգելված է փղերի համար, եւ ընդհանրապես ոչ մի տեսակ ուրեմն վարժեցում փղի հետ չի արվել երբևիցե, այսինքն ոտքերը չեն խնամվել, չի կարողացել փիղը հասկանա հրահանգները, որը շատ կարևոր է կենդանաբանական, այդ նույն ձեր նշված մասնագետները, որոնք այսօր իրոք մասնագետ են դառել, որտեղ իմ միջնորդությամբ եւ ուղղորդությամբ նաեւ ուղարկել եմ սովորելու համալսարանում, որպեսզի կրթվեն ավելի, հա։ Հիմա խոսենք իմ մասնագիտական կարողություններից։ Ուրեմն կենդանաբանական այգու տնօրեն լինելու մասնագիտություն չկա աշխարհում։ Կան լավ մենեջերներ։ Հայկ Բալյանը, որը որ արտիստ թագավորական կենդանաբանական այգու լավագույն տնօրեններից է համարվում մինչև այսօր եւ արտիսը համարվում է աշխարհի լավագույն կենդանաբանական այգիներից, իր մասնագիտությամբ պրոդյուսերը, կինոպրոդյուսեր է, բայց դա չի խանգարել, որ արտիսը էլ զարգանա ավելի։ Իմ կարողությունները մասնագիտական, չնայած նրան, որ ունեմ բազմաթիվ դիպլոմներ ամառային դպրոցների եւ թե ուրեմն ստատիկ համալսարանների, ընդհանուր մինչեւ Ժնևյան շատ հայտնի համալսարանում բնապահպանական գիտելիքների կրթության 15 տարվա փորձ ունեմ աշխատելու վայրի բնության, կենդանական աշխարհի հետ, այնպես որ դա չի էական խնդիրը։ Խնդիրը նա է, որ ինչպես կարելի է մեծ հանրությանը մանիպուլացնել, որ սպանեցին առյուծներին, հիվանդություն ընկավ, որը որ մասնագետ չկա դրա պատճառով։ Այդ շատ ուրեմն խոցելի տեղ է, որովհետև հանրությունը մանրամասներից տեղյակ չի կենդանաբանական այգիների աշխատանքի եւ ընդհանուր կառավարման եւ շատ հանգիստ կարելի է այն մարդու, որ տեղյակ չի խորացված, թե ինչ գործառույթեր են իրականացվում, լսել, որ էվթանազիան դա մատուցել որպես սպանություն եւ մատուցել հանրությանը, դա արդեն ուրեմն շատ հեշտ ընկալում է ստանում այտենց հանրության լայն շրջանակների, ոչ բոլորի, բայց լայն շրջանակների կողմից։ Այնպես որ շատ ուղղորդված նույն նախկին աշխատողները, որոնք որ գիտեք նոյեմբեր ամսին անցյալ տարի Երևանում տեղի ունեցավ ուրեմն միջազգային առաջի անգամ Երևանում տեղի ունեցավ EARAZA-ի, այսինքն Եվրասիական կենդանաբանական այգիների ասոցիացիայի գագաթնաժողովը, որտեղ ավելի քան 100 հյուրեր, հա, ուղղակի ապշած զարմացած են եւ միայն գովասանքի խոսքեր էին ասում Երևանի կենդանաբանական այգու կառավարման, նոր ազատավանդակների, փոփոխությունների, որոնք տեղի են ունեցել, նույնիսկ Սպիցինը, հա, Վլադիմիր Սպիցինը, ով որ համարվում էր պրեզիդենտը, բանի, ասեց ես խոնարհվում եմ քեզ առաջ, որովհետեւ եղել եմ նախկին տնօրենի ժամանակ, եկել եմ Երևան, չեմ ուզեցել նույնիսկ այգի գնամ։ Իր խոսքերն են, սա ֆիքսված է տեսախցիկով, այնպես որ դրանք են մասնագետներ, ովքեր գնահատական կարող են տալ մասնագիտական եւ ոչ մասնագիտական առումով, թե լավ է աշխատում կենդանաբանական այգու տնօրենը կամ կառավարումը, ուր ենք հասել եւ իհարկե առաջին հերթին նաեւ մեր EASA-ի կուրատորն է, ով որ գնահատական կարող է տալ իմ թե եւ ընդհանուր կենդանաբանական այգու աշխատանքի վերաբերյալ։ Ուղղորդվածները այն մարդիկ են, ովքեր մեծ բիզնեսի ցանկություն ունեն։ Այն մարդիկ են, ովքեր Հայաստան են ներմուծում մեծ թվով կապիկներ։ Մարդիկ են, ովքեր գնում են Տանզանիա մեծ թվով կապիկներ բերելու այստեղ որպես ժամանակավոր հանգրվան, որպեսզի հետո վաճառվի ուրեմն Ռուսաստանի տարբեր օբյեկտների, որոնք որ ընդհանրապես կապ չունեն կենդանաբանական այգիների կամ կենդանասիրության հետ, դրանք ուրեմն պետք է բացեմ այստեղ նաև որոշակի ինֆորմացիա, հատուկ օբյեկտներ են, լաբորատորիաներ են, որտեղ արվում են փորձարկումներ, ուրեմն հենց պաշտպանության նախարարության Ռուսաստանի կողմից, հա, այսինքն միգուցե բիոլոգիական զենք են այնտեղ փորձարկում, միջև դա ես չեմ կարող հայտարարել, բայց սրանք այդ օբյեկտներին վաճառվող կապիկների մասին է խոսքը, որը որ միլիոնավոր դոլարավոր արժեք ունեցող պայմանագրեր են։ Եվ ովքեր են կանգնած այդ մարդկանց հետևում, ովքեր որ նաև որոշները կան այստեղ, որոնք որ շատ այդպես հանկարծ դարձան կենդանասերներ,
մարդիկ, ովքեր որ հայտնի են ամբողջ աշխարհում, որ իրենք զբաղվում են ինտենսիվ կենդանիների, վայրի կենդանիների առք ու վաճառքով, մարդիկ, ովքեր որ խառնել են կենդանասիրությունը ռեստորանում ցուցադրելու կենդանիների եւ տենց իրենց կենդանասիրությունն են փորձում այդ ձևով դրսևորել, մարդիկ, ովքեր որ են անհատական խնդիրներ, թե իմ հետ, թե այգու հետ կապված, հա, բիզնեսի։ Սրանք մարդկանց խումբ է, որոնք որ այդպես տարբեր այդ հեղափոխությունից հետո հանկարծ որոշեցին, որ ունեն հնարավորություն, լավ հնարավորություն, որովհետև նոր իշխանությունն է, տեղյակ չի խնդիրներից, մյուսներից, կարող են մատուցել ժողովրդին այդպես միթինգային այդ ֆորմատով եւ հասնել ինչ որ արդյունքի։ Բայց ասեմ, որ չարաչար սխալվում են, շուտով նաև պարզ կլինի այն ուրեմն զավեշտալի նամակի, որը ուղղված է եղել տարբեր ուրեմն իրավապահ մարմիններին ընդհուպ մինչև վարչապետին եւ այլ ուրեմն ինստիտուտների 15 կետից բաղկացած, որոնք բացառապես զրպարտություններ են եւ շատ շուտով պարզ կլինի արդյունքը, քննությունը կավարտվի, պարզ կլինի, այնուհանդերձ կարծում եմ, որ այդ մարդիկ պետք է իրենց համապատասխան պատիժը կրեն։ Yeah, this is a, let's say, a concept what we implement also in Amsterdam. So it means that on zoo, the keepers can work in different sectors. That is more efficient and is sometimes is very good to have such rotation. Because we observe that are some keepers with ambitions which wants to learn more, not just that. So that is absolute is a correct and step. And you could add, if the elephant keeper gets ill, the elephant should die, or who else should it do? If you have one doctor in Armenia, everybody will die when he is ill. What we do that, for example, in more sensitive animals, which is more attached for one person, for example, gorillas in Amsterdam, they are working 7-8 people. That means not that all the 7 is just focus on gorilla. In one day is working one with the gorilla, the other 7 are working in different departments. Բայց այդ շատ կարևոր նշել, որ այդ 7 աշխատող միայն գորիլայի համար չէ, իրենք տարբեր բաժիններում են եւ բարբերաբար փոխվելով աշխատում են այդ կենթանիները։ Can I add something on your question about motives? You asked about motives. In the protest, lying, because people in Amsterdam, they look at Armenians look at Armenian TV, and they see this, then they call me or ask me what is happening. It's very difficult to defend yourself against lying, accusing, without proof. Ասում է Ամստերդամում էլ շատ մարդիկ, ովքեր ճանաչում են Հայաստանը, գիտեն Հայաստանը, հերոսատեսություն են նայում եւ ուրեմն զանգում են ինձ հարցնում են ինչ է կատարվում Հայաստանում, բայց ես ուզում եմ ասել, որ շատ դժվար է դիմակայել ստին, մեղադրանքներին, որոնք հնչում են միակողմանի. They are not only insulting and here in Yerevan, but they are insulting and lying about the Gaza. They are lying about Jerusalem Zoo, about vultures. Because they are accusing that the institution which belongs to the state or a foundation, that they pay money. They insult the municipality here. And if you want to see it as a greater perspective, we heard now about the elephant keeper, Manupian, the same thing. We could say, if we look back a bit in time, there's 3 motives maybe.
jealousy. Եվ եթե ետեսնայում որոշակի հեռանկարից հասկանում ես հիմնական պատճառները, դրանք երեքն են իմ կարծիքով։ Առաջինը նախանձն է, Revenge, վրեժի if somebody is զգացումը, kicked out, որովհետև որոշ մարդկանց ուղղակի հանել են կենդանաբանական այգու կուրսային շփոթել, and greed, because they want money. եւ to sell ժլատությունը, animals. ագահությունը, որովհետև իրենք են գումար ուզում, որ կենդանիների վաճառելով այդ գումարը վաստակեն։ And these are quite basic apparently, because they are like that in the Bible. Եվ մարդիկ այսպեսին են, այսինքն իրենց հիմնական գնացներն են։ Ես պատասխանեմ, որ ուրեմն բացի քննչական մարմինից մեզ ստուգել է նաև 6-րդ բաժինը, ստուգել են նաև քաղաքապետարանի ուրեմն համապատասխան աուդիտորական բաժինը, շատ մանրամասն վերջին 3 տարիների ամբողջ աշխատանքը ֆինանսական եւ ընդհանուր բոլոր այն բողոքների կետերով անցել են, որոնք որ այսպես ասած մյուս կողմից ներկայացվել են իրենց Մեզ ներկայացվել է նախնական ուրեմն փաստաթուղթը քաղաքապետարանի աուդիտորական կողմից մենք այնտեղ չենք տեսել ոչ մի ուրեմն կրիմինալ տար պարունակող որևիցե կետ մենք տվել ենք մեր բացատրությունները կապված այդ ուրեմն առաջարկությունների ես կասեի նույնիսկ նկատմամբ որը որ հիմա նաև կցվել է ընդհանուր գործին քննչականում է Այնպես որ քաղաքապետարանը շատ մանրամասն տեղյակ է բոլոր այն գործառույթներից, որը իրականացվում է Երևանի կենդանաբանական այգում եւ իրականացվել է վերջի 3 տարիներին։ Կլինեն իհարկե հետագայում ուրիշ ստուգումներ նաեւ չի բացառվում, բայց ամեն դեպքում մենք բաց ենք։ Ի սկզբանե ես եմ հրավիրել Երևանի քաղաքապետարանին, հենց առաջի ուրեմն այդ ակցիաներից հետո ես անձամբ եմ հրավիրել քաղաքապետարանին, կոչ եմ արել, որպեսզի ստուգում բացվի եւ որպեսզի բոլորին պարզ լինի, թե ինչ է կատարվում կենդանաբանական այգում։ Ինչ վերաբերվում է քաղաքապետարանի շտկելու որոշ իրենց կարծիքով խնդրահարույց տեղեր, դա այս պահին ես չեմ կարող ներկայացնել, որովհետև դա իմ իրավասության սահմաններում չէ, դա քաղաքապետարանը ինքը կամ քննչական մարմինը ինքը պետք է արդեն քննությունից հետո ներկայացնի։ Ես ընդհանուր կետերով ուղղակի շեշտում եմ, թե ինչ է արվել քաղաքապետարանի կողմից եւ որ տեղյակ է, այո, քաղաքապետարանը շատ մանրամասն տեղյակ է։ Ինչ վերաբերում է օրենսդրական փոփոխություններին, այո, քաղաքապետարանը հորդորում է այդ փոփոխությունները։ Իրենք կարծում են, որ EASA-ի ուրեմն կոնցեպցիան գաղափարախոսությունը համահունչ է այսօրվա իշխանության, այսօրվա կառավարության դիրքորոշմանը, որ Հայաստանի Հանրապետությունում վայրի կենդանիների առևտուր չպետք է լինի եւ եթե ինչ որ ձևով կենդանիների տեղափոխություն է լինում դա պետք է կանոնակարգված լինի, որ կենդանիներն են կարող վաճառվել, որ կենդանիներն են կարող են պահվել, որոնք բազմացվել, որն է այն կառույցը լինելու, որը որ պետք է լիցենզավորի, թույլատվություն տա, որպեսզի համապատասխան անձը կամ կառույցը պահի կենդանիներին կամ չպահի կենդանիներին, ինչ նպատակով պետք է պահվեն կենդանիները ընդհանրապես, վայրի կենդանիների մասին է խոսքը, եթե դա ուրեմն EASA-ից մի մեջբերում անեմ, եթե չի ծառայում ուրեմն էկոլոգիական կրթությանը, չի ծառայում այդ կենդանիների վտանգված տեսակի բազմացմանը, վայրի բնությանը օգնելու նպատակով, գենետիկ պոպուլյացիան պահպանելու նպատակով, ոչ մի ուրիշ տրամաբանություն եւ փաստարկ չի կարող լինել պահելու ուղակի ուրեմն սիրելու ուրեմն հիմքով, հա, որ մենք սիրում ենք, ուրեմն մենք մեր ռեստորանում պահում ենք արջեր օրինակ։ For the municipality, for us, we visited Janos, Romi, and Vicky, the municipality, because for us it's very important that the zoo is supported, because we spend a lot of time, a lot of efforts, money, but nobody is paying our trip. We pay it ourselves, and the zoo and our reputation. So it should be. Մենք այդ ենք ունեցել Երևանի քաղաքապետարան, որովհետև մեր համար որպես կառույցի շատ կարևոր է քաղաքային իշխանությունների աջակցությունը, որովհետև մենք այստեղ ներդնում ենք ջանքեր, գիտելիքներ, գումար, որը մեկը չի վճարում մեր այցի համար, եւ վերջին հաշվով մենք սեղանին դնում ենք մեր հեղինակությունը։ And the country has not the money to pay all this, so it is good to do it this way, to make it on a very high standard immediately.
Եվ պետությունը չի վճարում իրականում այս բոլոր ծախսերի համար, որոնք միտված են բարձր ստանդարտներ այգում ապահովելու։ And basically now all the energy is going into negative direction. Հիմա ամբողջ էներգիան գնում է այսպես բացասական հետևանքները վերացնելու վրա, հա, ոչ թե ճիշտ ավանդի էլի։ And I think if we look at the right side, there's an enormous possibility. The country is coming up, energy should go in the future, and building up, and also the zoo, and also your relationship with nature here. Փոփոխված իրավիճակում էներգիան պետք է ճիշտ օգտագործել, այսինքն ուղղել ավելի կառուցողական աշխատանքների վրա, կառուցելու նույն կենդանաբանական այգին, ոչ թե հակառակ։ Because you have a unique country, still unspoiled. Որտեղ դուք շատ յուրահատուկ երկիր եք, որը այսպես բնությունը դեռ անվնաս է, հա, փչացած չէ։ The good news is bad news. The zoo is so bad, was so bad that you can improve it in big steps. Այգին իրականում վատ վիճակում է գտնվում, բայց լավ նորությունն այն է, որ հիմա շատ արագ զարգանում է, ավելի բարեկարգվում։ And it will be the best zoo with animal keeping in the big surroundings, 5,000 kilometers. Եվ ես համոզված եմ, որ 5000 կիլոմետր ռադիուսով ամենալավ կենդանաբանական այգին է լինելու այդ տարածաշրջանում, եթե այսպես շարունակվի։ So it's quite important that there is transparency, that accusations which are false. Եվ շատ կարևոր է ապահովել թափանցիկությունը եւ բոլոր մեղադրանքները, որոնք կեղծ են։ If I would be accused of taking money for animals in Switzerland or idiocy, that I would go to a judge in Holland immediately. Այդ մեղադրանքները վրանան, որովհետեւ եթե ինձ ինչ-որ մեկը Հոլանդիայում մեղադրեր կենդանիների համար գումար վերցնելու մեջ, ես անմիջապես կգնայի դատարան ու այդ հարցը կլուծեի։ But the system here works a bit different. You cannot, you have not this kind of thing that you can do in one day. So it's taking time, apparently, unfortunately. So the question is regarding the screening of EASA. When do you think this will happen? What are the standards that the Yerevan Zoo should strive for? So which standards we have to keep? And also whether before all this EASA association, were there any cooperation with the Yerevan Zoo at all? Was there any cooperation with Yerevan Zoo beside the EASA, basically? Of course, it's a cooperation. The cooperation itself is this trajectory, what we do now to be full. It was before. That I don't know. Yeah, so she's asking about the candidates. I don't know, and also even I think I doesn't know what is before. That we don't know. Sure, in the administration of EASA. The question was. Before becoming full member, what criteria we should achieve? Are we achieving them during these years? When will be the last conference? Oh yeah, this is a process, how I say, for more years. You cannot quickly, because it's costing investment money. It's costing also a little bit the personnel. Keepers need to get in a higher level. And I say just before the major points what we're looking at, first the organization, to be a stable, clear organization with mission and vision. And yeah, of course, the animal high standards you need to reach. What in new projects, what you've done here. Yes, absolutely. It's clear that you have such enclosures which we should like to have. Fence around the zoo is that is a next step. I want to talk about it. Because us in the last
press conference what we have here, and we have sometimes discussion about that when is coming a very intensive cooperation, let's see, also in animal exchanges. What I try to explain for you and also for the colleagues here in Yerevan, that till you don't provide really good standard, is no one zoo in Europe which can provide you animals, because even, let's say, from artists, I cannot give you here animals in one situation what is not sure. You don't... Որևէ կենդանաբանականագի ձեզ նոր կենդանիներ չի ուղարկելու, տեսնելով իրենց վատ վիճակը, հա, վանդակների մասին է խոսքը, որը հիմա քանդվում է։ If you want to get animals, first you need to ensure that they have a good facility in which you can keep. Այդ կենդանիները պիտի ունենան լավ պահման պայմաններ, լավ ենթակառուցված պահեն։ In the other side, in this zoo is not existing a properly fencing of the zoo. Օրինակ, մեր կենդանաբանականագում այստեղ կա ցանկապատում, որը ամենակարևորներից մեկն է, ամբողջ տրամադրող պետք է ցանկապատում կատարվի։ That is one of the first steps what you need to do, in fact, in one normal situation, because you need to protect the area from both sides. One, that if escaping animals in the zoo to don't get in the city, and other way around, what has happened here a few years ago when dogs are coming in and they catch some animals. Եվ ցանկապատում առաջնորդին են ենթադրում այդ կենդանաբանականագի կենդանիների անվտանգություն, որը դու ապահովում ես երկկողմանի անվտանգությունը, այսինքն դու չես տալի, որպեսզի փախած կենդանին, վանդակից փախած կենդանին դուրս գա քաղաք, եւ ամենակարևորը, որպեսզի դրսից եկող կենդանիները հանկարծ վնաս չհասցնեն այստեղի կենդանիներին։ Օրինակ, մի քանի տարի առաջ երբ թափառողջները մտել էին կենդանաբանականագի ու վնասել էին այստեղի սմբակավորները։ But in fact, it's staying a very long list of protocols, what you can open in the EASA website, where it's staying there all the requirements, what needs to be done. And that is what we will look in the final screening. I can tell you now that how it's looking now. Just we walked last week here, and 1 June was a very super day. You can show how many visitors you get here. Now that is one sign of the visitor success, that the visitor appreciating the work, what was till now done here. So somewhere is a professional work, is bringing the results. And this will take maybe 1 or 2 years more. So as a screening will be in 1 or 2 years. Yeah. Because the municipality has said they support it. That's why it's so important. She is continuing her question to you, Mr. Biden. Yeah. Okay, so the question is, what is your experience when it comes to private parks like Jumbo's, when there are lots of animals kept in the restaurants that have apparently no health checks? And of course, everywhere at the time, it's not only Armenia, only in Western Europe we made laws, even circuses are forbidden now. So I think this is a problem that we can only solve with laws.
And the laws, Ասում է արևմտյան աշխարհում այս երևույթները հնարավոր չեն, որովհետև մենք շատ խիստ օրենքներ ենք մշակել, որով նույնիսկ արգելում են կրկեսները արևմտյան աշխարհում, հա։ and we should make laws for animals, and not only for people also. Եվ մենք այս աշխարհը լավացնում ենք ոչ միայն մարդկանց, այլև կենդանների համար, կենդանների բարեկեցություն։ And of course, at the end, it's to the people how the mentality changes slowly. And Եվ that's- վերջապես վերջին հաշվով կենտրոնում մարդն է։ Nature- Մտածելակերպը մարդու պիտի փոխվի բարեկեցության հետ կապված։ nature is in our hands worldwide. We see it with the climate change, with everything. So we have a responsibility also on this detail. Եվ բարեկեցությունը հիմա հաստատի մեր ձեռքերում է, իսկ մենք ենք գրում այդ պատասխանատվությունը բարեկեցությունը պահպանելու հարցում։ Because there's nothing educational in putting animals in the circus or putting animals in clothing or a bear in a little cage. It's terrible. Որտեղ կենդանիները կեսում պահելը կամ փոքր վանդակներում կամ ռեստորաններում պահելը որևէ կրթական մեսիջ չունի, այսինքն չունի որևէ առաքելություն մարդկանց կրթելու, սերմանելու բարեկեցության նկատմամբ։ And the country is young, so new laws will come. And the nice thing is it can be copied from other countries. Երիտասարդ պետություն լինելով պետք է հասկանալ, որ շուտով այդ օրենքները հուսով եմ այստեղ նույնպես կմշակվեն եւ լավ նորություններն է, որ դուք կարող եք կրկնել միջազգային փորձը։ So with this, it's also a political issue and a decision of the people of Armenia. Եվ Հայաստանի ժողովրդի որոշումը ինչ որ առնում։ How they want to treat animals. Ինչպես եք դուք ուզում վարվել կենդանիների։ For every country. Բոլորի։ Որ նախագծերի մի հատ փոխանցում։ Այս տարվա նոր տեսակների մասին է խոսքը։ Հա, նոր կենդանատեսակների ներմուծման, ինչպես նշեցին, կենդանատեսակները դրանք չեն She's asking about the import of the new species, she is saying. Ասեմ, որ բացի արտիս թագավորական կենդանաբանական այգուց, էազան բաց է մեր համար արդեն համագործակցության, այսինքն այնտեղ ավելի քանի այգիներ կան, 500 ավելի քան 500 այգիներ բաց են մեր հետ համագործակցության։ Մինչև նույնիսկ լիիրավ անդամ դառնալը, մենք արդեն շատ կենդանատեսակներ նվեր ենք ստացել, հա, կամ փոխանակել ենք իրենց հետ։ Ինչու հենց իրենց, որովհետև իրենք են, որ պահում են այդ գենետիկ ճիշտ, ուրեմն տրամաբանությունը կենդանական, հա, որն է պետք բազմացնել, որը պետք չի բազմացնել։ Արդյոք մենք ունենք այդ համապատասխան ճիշտ պայմանները բազմացնելու թե ոչ, հա։ Եվ կարևոր է, որ տարեց տարի դա ավելի այդ համագործակցությունը ավելի ընդլայնվում է եւ վստահությունն է ձեռք բերվում եւ ընկերությունները, այսինքն կենդանաբանական այգիները, որոնք որ համագործակից էին դառնում էին ընկեր այգիներ արդեն եւ դրա շնորհիվ նաեւ Երևանի կենդանաբանական այգու տեսականին ճիշտ ուղղությամբ մեծանալու է եւ անկախ նրանից դա ընձուղտ է, փիղա, թե մի փոքր թութակ է, մենք որևիցե խնդիր չունենք դրա ձեռք բերման, որ պահին որ ուզենք, բայց միակ բանը, որ նորից Յանոշն էլ շեշտադրեց եւ ես եմ շեշտադրում, պետք է ունենալ համապատասխան ճիշտ պայմաններ եւ առաջին հերթին հոգ տանել այն տեսակների մասին, որոնք որ կան այստեղ գոյություն ունեն, ոչ թե բերել նորերը, իրենց համար սարքելով նոր ազատավանդակներ լավ, բայց այն ինչ որ ունենք, օրինակ, եթե հիշում եք վագրի տեղը ինչ վատ տեղ էր, արդյունքների տեղը ինչ վատ տեղեր էին, շատ գիենայի օրինակ, հա, կամ տարբեր մյուս կենդանիների, որոնք որ 2 քառակուսի մետրի վրա ճաղավանդակների ներսում արյուծը, որովհետեւ ձմեռը պետք է տաքացվեր, չուներ համապատասխան ձմեռանոց, տաքություն, այսինքն հոգ տանել առաջին հերթին այն տեսակների մասին, որոնք որ գոյություն ունեն այգում, դրանից հետո նոր ձեռք բերել այն տեսակները, օրինակ ընձուղտ կամ զեբրեր կամ մյուս տեսակները, որոնք որ նոր կառույցներ են պահանջում դրա համար։
there any animals that, to your viewpoint, need better enclosures or better conditions? And also, what are the results of your visits, from the zoo, when it comes to the zoo? What are your main conclusions? Always after each visit, I need to write on a full report for the EASA. Because in this case, I don't know how many pages, around 20. We make in the beginning in 2011 one inventory. We give some suggestion. And one by one, we check that was done. What is the last one? Friday, just we meet for the collection planning with Vicky and Ruben, where we go through in all the actually collection, because we focus in the actual collection in this one. And based on that, later on when you will be ready with that Excel table, we will make a priority list, because somewhere will be a consequence for the project and master plan. And if you want a few questions or examples, now I think the baboons are in very bad situation that needs to happen something. Nowadays you cannot keep monkeys in such condition. The elephant, second issue, because you have one elephant which is belonging to a group. So that is also will be for Yerevan and for Armenia a serious decision, because if you go for one herd of elephants, then you need to build a new enclosure which has a capacity for 3-4 animals. And if we go further, then we have the hippopotamus, and Ruben is busy with the rest of the zoo, which will be that nice project with the aviaries, what you plan. So you can imagine that all these cannot in 1 year. And plus the fencing, what? So it's depending, and can be decision depending from the financial situation of the city, that if they have the ambition that in 2 years to be EASA members, they will make that decision that, guys, we stand away from the collection animals because we don't have now that financial support to create expensive new enclosures. And later on, when they will create a good enclosure, they will get back that animals. So that is not. I don't know if it's a good answer or It's the answer. Այստեղ շատ կարևոր է, որպեսզի հասկանանք, որ Երևանի կենդանաբանական այգին դա ուրեմն ինդիկատորն է Հայաստանի համար, հա, որովհետև չկա ուրիշ պետական կառույց, որը որ սահմանում է ստանդարտներ։ Եվ միակ կառույցը այս պայմանությամբ Երևանի կենդանաբանական այգին է։ Եվ կենդանաբանական այգին Երևանի ոչ միայն
Հայաստանի Հանրապետությունն ունի որպես լսարան, այլ ամբողջ աշխարհն է դիտում եւ ամբողջ աշխարհի ուշադրության կենտրոնում է։ Եվ եթե որևիցե կենդանի պահվում է վատ պայմաններում այստեղ, դա ոչ միայն Հայաստանի խնդիրն է, այլ ամբողջ այն հանրության, ով որ իրոք մտահոգված է կենդանիների բարեկեցությամբ։ Այսինքն նույն հաջողությամբ, եթե հիշում եք, նույն անգլիական Daily Mirror թերթում հայտնվեց աշխարհի ամենավատ կենդանաբանական այգի ուրեմն գլխավորությամբ հոդվածը, որը վերաբերվում էր Գյումրիի կենդանաբանական այգուն։ Այսինքն աշխարհը բաց է այսօր, չես կարող փակ, դա սովետ չի ելել, որ այդ երկաթե վարակույրի հետևում է եւ ոչինչ բան չի տեսնվում, կարող ես թաքցնել կամ բան։ Եվ կարևոր է, որպեսզի այդ բաց աշխատանքի արդյունքում բոլորը հասկանան, այո, եթե փիղը այսօր չի կարելի այդպես պահել միջազգային ստանդարտներով, ուրեմն չպետք է պահել փիղը։ Եվ ոչ մեկ իրավունք չունի, ուրեմն մասնավորապես հիմնավորելով, որ ոնց բա իմ երեխան փիղ չտեսնի, դրա պատճառով պետք է այստեղ փիղը տանջվի։ Այսինքն այս մոտեցումը պետք է փոխվի հիմնովին։ Եվ այստեղ նաև ձեր աշխատանքն է մամուլի, որ ճիշտ մեսեջները պետք է տեղ հասնեն եւ այս աշխատանքը ընդհանուր կառուցման այդ նոր մոդելի կենդանիների նկատմամբ վերաբերմունքի օրենքների փոխվի։ Շնորհակալություն։